Ինչ ջուր խմել առավոտյան սողած, երբ արթնանում եք։ Սառը թե տաք, որն է օգտակար։ Ուրեմն, կա երկու կարծիք, որ առավոտյան միշտ տաք ջուր է պետք խմել։ Իհարկե, այդ այդպես չէ միշտ։ Եկեք հասկանանք, երբ է անհրաժեշտ տաք և երբ սառը։ Պարզվում է, եթե դուք երեկոյան ուշ ժամին սիրում եք ուտել, ապա գիշերվա ընթացքում այդ սնունդը մնում է ձեր մարսողական տրակտում և սկսում է նեղման պրոցեսներ։ Այդ դեպքում չի կարելի առավոտյան տաք ջուր խմել, որովհետև այն տոքսինը, որը մնացել է, անմիջապես կտարածվի ու կներծծվի արյան մեջ։ Իսկ մեզ պետք է մաքրել ավշային համակարգը։ Դրա համար առավոտյան նման մարդկանց խորհուրդ է տրվում սառը ջուր, կումկում խմել, որովհետև սառը ջուրը չի ներծծվում, այլ մաքրում է և նպաստում է ձեր մարսողությանը և բնական մաքրմանը։ Հաջորդ, եթե դուք պահպանում եք սննդի ընդունման կանոնները և ուշ ժամի չեք ուտում, այդ դեպքում դուք կարող եք առավոտյան սկսել գոլից մի քիչ տաք ջրով, ովքեր ունեն ճնշման բարձրացման հակում, կարող են անգամ կիտրոնով ջուր խմել։ Եթե սիրում եք կոճապղպեղ, չգիտեմ, տարբեր բնական քրքում և այլ համեմունքներ, կարելի է մի փոքր այդպիսի ջուր, բայց ես սովորաբար խորհուրդ եմ տալիս ուղղակի նույնիսկ տաք ջուր։ Ուրեմն տաք ջուրը այս դեպքում անմիջապես ներծծվում է, օրգանիզմը հագեցնում է բջջային մակարդակով ջրով և տալիս է տոնուս։ Եթե երեկոյան ուշ եք ուտում, այդ դեպքում ջուրը մնում է ձեր ներսում և բերում է առավոտյան այտուցների։ Անպայման հետևեք սննդի և ջրի ընդունման գրաֆիկին, հետևեք մեր էջին ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար։